Ած են մեզ չի պատկանում ընդհանրապես ու մեզ չի ենթարկվում, այդպիսի բան չկա, եւ երկրորդը, անկախ ին վերաբերմունքից երեք արտահայտեցին, քննադատեցին, եկանք կոնսենսուսի, բայց զանգերը չեն լսվելու, առաջարկում եմ չմանիպուլացնել, կոնկրետ խոսենք օրինագծի մասին, բայց մանիպուլյացիաների մասին ես թեմայից շեղվելու եմ, դրա համար չեմ եկել այստեղ. Այսօր առավոտյան իմ գործընկերները ինձ ցույց տվեցին, որ առողջապահության նախարարը երեկվա իմ հարցազրույցներից մեկի վերնագիրը, որ արդեն մանիպուլացված էր, ծաղրի առարկա է դարձրել Facebook-ում։ Ես ուզում եմ նախարարին և ընդհանրապես բոլորին վերահաստատել այն, ինչ ես երեկ ասել եմ, ու մի փոքրիկ սպրավիչկա հատուկ նախարարի ու մնացած մարդկանց համար, ովքեր չեն հասկանում։ Կորոնավիրուսը փոխանցվում է օդակաթիլային ճանապարհով եւ հետեւաբար մահացածին դիահերձման ժամանակ, քանի որ օդակաթիլային ճանապարհով չի կարող անցնել, քանի որ դիակը չի շնչում, չի հազում եւ չի փրշտում, հետեւաբար վարակը փոխանցվում է մակերեսների հետ շփման միջոցով։ Հետեւաբար դիահերձման կանոնները պիտի համապատասխանեն վարակիչ կամ սուր վարակիչ հիվանդություններից մահացած մարդկանց դիահերձման կանոններին։ Հիմա առաջարկում եմ ընդհանրապես Facebook-յան չարաճճիությունների եւ վերնագրեր մանիպուլացնելու փոխարեն ոլորտին վերաբերող եւ նախագծին վերաբերող հարցազրույցներն ու ելույթները լսել ամբողջությամբ։ Դա մեկ, հնարավոր է շատ բան սովորեք։ Եվ երկրորդ, եթե ես հանկարծ մի օր որոշեմ բոլոր ձեր սխալները, պարոն նախարար, մանիպուլացնել կամ դնել Facebook-յան քվեարկության կամ էլ էստեղից հայտնել, հետևանքները վստահ եմ ձեզ հաստատ հաճույք չեմ պարգևի։ Եվ ընդհանրապես ես կարծում եմ, որ պետք է քննադատության ինչ-որ կերպ դիմանալ եւ հիշել, որ ազգային ժողովի պատգամավորը, ցանկացած պատգամավոր կարող է արտահայտել ցանկացած միտք, կարող է քննադատել ցանկացած նախագիծ եւ որևիցե մեկը իրավունք չունի նրան դրա համար ծաղրել, կարող է ամենաշատը նրա հետ քննարկել եւ նրան համոզել։ Առողջապահության նախարարն էլ մի քիչ որ Facebook-յան չարաճճիությունների փոխարեն գործով զբաղված լիներ, շատ հնարավոր է, որ այսօր մենք չունենայինք այս նախագծերի պարտադիր, այսպես անհրաժեշտությունը։